ben ben kiloç sur parutyan aveli sur grasume Christos haryalin merdos. Haryalinը Քրիստոսի. Քրիստոսի հարությունը քրիստոնեական հավատքի հիմքն է։ Ինչպես որ տունը ունի հիմք, հետո կառուցում է հրաշենքը, այդպես էլ քրիստոնեական հավատքը կառուցում է Քրիստոսի հարության և մերժներից հարություն առնելու հավատքի հիմքի վրա։ Մենջեցյալի մասին խոսելով Պողոս ավագյալը ասում է. Եթե մենք կարոզում ենք, որ Քրիստոս հայալ ունե վերոս, այդ ինչպես է, որ դեզանից ոմանք ասում են, թե չկա ավերալների հարություն։ Եթե չկա ավերալների հարություն, ուրեմն Քրիստոս հարություն չի արել։ Իսկ եթե Քրիստոս հարություն չի արել, ձեր հավատքը ասում է ինքնախաբերություն է։ Ուրեմն եթե Քրիստոս հարություն չի արել, ինչպես որ ոմանք փորձեցին խոսքեր փակել այդ հարությունը, հարության փաստը, օրինակ քահանաները գիշերում ժողով արեցին, հրեա քահանապետերը, ես հիվողներին շատ գումար տվելով, կարող ասացին գնացեք, ասեք, որ աշակերտները գիշերով եկան և փողացան Քրիստոսին։ Եգեթե իրոք դա ճիշտ է, Պողոս առաջարն ասում է, ուրեմն մեր հավատքը ինքնախաբերություն է, մենք մեզ խաբում ենք մեր հավատքը։ Եթե Քրիստոս հարություն չի արել, գնանք փնտրենք օրինակի համար մենք մի ուրիշ հավատք, որտեղ Աստված մեռած չէ, որտեղ եթե Քրիստոս հարություն չի արել, ուրեմն ինքը մեռած Աստված է։ Գնանք փնտրենք մի կենդանի Աստծո, ուրեմն, եթե Քրիստոս հարություն չի արել։ Սակայն Տերը հարություն է արել մեռներից, և դրա լավագույն ապացույցը այն է, որ հավիտ է, ասենք, մի քանի հոգի գուցե մի ինչ-որ խումբ մոլորվել, ինչ-որ մի ժամանակ, եթե ճշմարտություն չէ, Քրիստոսի հարությունը զարմանալի է, որ առաջի դարում ոչ թե մի խումբ մարդիկ ուղարկում, այլ առաջի երրորդ դարում, երբ որ քրիստոնեությունը հավատական հավատքի աշխարհի վրա պատրաստ եղան մեռնելու։ Ես միշտ ասել եմ, մահվան պատրաստ ուծե լինել մի քանի հոգի ոչ ճշմարտության համար, ինչպես որ շահիդները իրենց պայթեցնում են իրենց հավատքի համար, վնասելով ինչ-որ մարդկանց, բայց դա շատ քիչ է, ոչ միլիոններ։ Նույնիսկ մահմեդական հավատք ունեցող անձերը դա չեն ընդունում, որ ճիշտ է։ Ուրեմն, ոչ ճշմարտության համար, հազիվ թե մի քանի հոգի կամ մի քանի դասյակ, ոչ կամ 100 հոգի նույնիսկ պարզապես ունեն մեռնելու, ինչպես որ մի քանի տարիներ առաջ Ամերիկայում մի ահանգ նույնիսկ հիմված պայքարի մեջ ընկավ պետական իշխանությունների հետ և վերջում իրենք իրենց այրեցին բոլորը։ 500 հոգի մարդ կա։ Ուրեմն հազիվ թե ոչ ճշմարտության համար մի քանի 100 մարդ պատրաստ լինի մեռնելու։ Եվ բայց մահվանից հետո կորավ, գնաց ու վերացավ իրենց հավատը։ Բայց առաջի տարից մինչև այսօր հազարավոր ներ, արյուսների կեր դարձան հոմիական ամպիթարդումների մեջ, սրոցվեցին, խաչվեցին, երբ եմ շատարդան ձևով նահատարվեցին անապատների մեջ, ինչպես որ երևի տարիներին մեր հայ ժողովրդինի մեջ ազված, բայց իրենց հավատը չուրացան։ Պատրաստ եղան մեռնելու, բայց պատրաստ չեղան ասելու, թե Քրիստոս հարություն չի արել։ Ինչու՞, որովհետև հարություն էր արել Տերը։ Եվ Տերն ասում է, ով որ խոստովանում ինձ մարդկանց առաջ, ես էլ պիտի խոստովանեմ այդ մարդուն
Verstanden hier was het zo alles, hij was het zo alles. Wanneer men al handjaar bedrijf op neemt, dan kost het wel op neemt, neemt men. Voor hij zo'n hamer was, toen men hier hoe hazard aan de hendo, je was met aan kam, met die dood handjaar tonen. Je voelt aan hem een keer tonen, je was met mooi jaar de hand toen aan. Voor de al handjaar. Hamidenagan, kendi postumu mez hamar bilenler bütün et ağabey. Horvede ay harukyan huysom, mezarik bacarlak mesirelilere, metanoklere, meynahinlere, kameran tutkun kontrolsin men geskiyatin taşkun, Kristosi harukyan zorukyan, yer huysom, çikorsevetsin, çöveratan, Այսօր մեր հարցան նմանողության ներերակի երկրորդ կարծիքը հարություն դիտանալ յուրաքանչյուրիս։ Անմա հարության, որտե ժամանակավոր հարության։ Աստվածային քարտի մեջ վերականգնված փակով լեզու մարդնով հարություն դիտա մերներից։ Մենք սրան ենք համաձում և սրան ենք ոստովանում։ Եվ սրա համար չենք օգնում ասել Քրիստոս հարյանին նրանց, եր խորնյալ է հարյանը Քրիստոսի։ Այս խոսքերը շատ էր գուցե դիդարձաբար կամ անդիդարձաբար պարզապես մի ձև ձև ասելու ասում են։ Սա է ոչինչ, կսովորեն, իմաստ են կհասկանան մի օր։ Բայց մենք Կիպրեն եկեղեցվով անդամներ, երբ որ ասում ենք, պիտի ուրախանանք, ու այն ինչ պիտի բարևենք ու միջայլոց ասել, որ Քրիստոս հարյան դեռ հայտնի է ամեն ինչ։ Արդեն 2000 տարի է ասում ենք, այդպես չէ, որ պիտի ասենք, այլ մեզ հետո յուրաքանչյուրս, մեր հոգով պիտի ասենք, օրհնյալ է ձեր փոխարինությունը, օրհնյալ է, որովհետև տարի մեր փրկությունը։ Օրհնյալ է, որտեղ օրհնություն է ձեր ունես։ Օրհնյալ է, որտեղ դրանով իմաստ է ստանում նաև Քրիստոսի աշխարհ դարձ։ Այլապես Քրիստոս աշխարհին չի պիտի գա։ Եթե մենք զգանք բավական օրհնությունը, որ եկավ, մերած է փոխարեն, պիտի զգանք նաև հարության օրհնությունը, որ հարյալ նաև մեզ համար։ Ուրեմն, թողտերը որովի սրդերը ուրախ պահի այսօր, ոնենք այս հարության տոնը, թող իր հարության զորության սորացի մեր հավատը, թող ոնի մեր ընտանիքները մեր տները։ Այսօր մանից սկսած, ուրեմն եկեղեցին այլևս պատվիրում է, որ իր հավատացյալները օրհներ տան իրենց տունը։ Ուրեմն մենք էլ իբրև ժողովուրդ, իբրև փոքրիկ համայնք մեկավի ավնենք, կարչենք մեր տահանաներին և մեր տները օրհներ տանք, որ էր որության օրհնությունը իչի նաև մեր ոճախների մեջ, հարության օրհնության օրհնությունը իչի նաև մեր տներից ներս, և մեր պատերից ներս էր կչի, այդ մեզ ավետիսը, որը կարճալ եկե շնչեցնենք և ուրախանանք Քրիստոս հարյան մերնոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի